Եկեք մեր միտքը, մեր սիրտը, ամբողջ էությունը կենտրոնացնենք այստեղ Աստծո խոսքը լսելու, եւ մեր համար ամեն անգամ այստեղ գալը, այստեղ կանգնելը, ներկայությունը վայելելը պատիվը Աստծո կողմից։ Եվ շատ շատերին էլ եւ շատ տեղերում էլ չկա այս հնարավորությունը, բայց այսօրվա համար Փառք Տիրոջ է։ Ամեն։ Որտեղ Տիրոջ ստեղծած օրերից մեկն է, եւ նա ամբողջական պիտի այդ փառաբանությունը բարձրանա նրան, մեր ներսի երկրպագությունը պիտի մենք պատվով ներկայացնենք Աստծուն։ Ամեն։ Գիշեք, ամիսներ առաջ, որ խոսեցինք Մատթեոս ավետարանից, այսօր էլ խոսելու եմ Մատթեոս ավետարանից, եւ 7:24 եւ 27 համարների մեջ ասում է, ով որին խոսքերը լսում է եւ կատարում է, ես նրան կնմանացնեմ մի իմաստուն մարդու, որ տուն աշխում է։ Ամեն։ Եւ հողը փորում է, հասնում է ժայռի վրա եւ ժայռի վրա հիմք է գցում։ Եվ ով որ իմ խոսքը լսում է եւ չի կատարում, կնմանացնեմ հիմար մարդու, որ նորից տուն աշխում է, բայց իր ատունը շինում է ոչ թե ծովի ավազի վրա, այլ հողի վրա, առանց հիմքի։ Եվ այսօրվա խոսքն էսա, որ մենք ինչ որ խոսենք, որ լսենք եւ կատարենք, ինչ որ Քրիստոսն ասում է մեզ։ Ամեն։ Նոր բան չի ասում մեզ, բայց տարիներ, 2000 տարի առաջ խոսքը ասվել է աշակերտներին եւ առաքյալներին եւ փոխանցվել է նաեւ այսօր մեզ, որ առաքյալները լսեցին, իրենց հիմքերը ժայռի վրա դրվեց, Քրիստոս հիմքի վրա։ Եվ Պողոս առաքյալն ասում է, ուրիշ հիմք չկա, եթե ոչ Հիսուս Քրիստոս ասում, ուրիշ հիմքի վրա մենք չպիտի կառուցենք, այսինքն տունը խոսում է գործերի մասին։ Եթե գործ ենք անում լավ, որ ամուր հիմքի վրա լինի, որ նա Հիսուս Քրիստոս է, թե ոչ, փորձությունները գալիս են, ուզենք թե չուզենք, բոլորիս էլ հարվածում են, եւ մենք պիտի կարողանանք դիմավորել նրանց եւ ճանապարհել։ Ամեն։ Եթե մենք լսել ենք եւ կատարում ենք, մենք կարող ենք նրանց ճանապարհել։ Եթե ուղղակի լսել ենք, ուղղակի կընթանում ենք մեր կյանքի մեջ եւ դժվարություններ կքաշենք։ Խոսելու եմ Մատթեոս ավետարան 6-րդ գլխից, թե Հիսուսը ինչ էր ասում առաքյալին, երբ որ նա սարից իջավ եւ ամբողջ հավաքված էր եւ աշակերտները կային, արդեն 12 առաքյալներն ընտրված էին, Հիսուսը խոսում էր, թե ինչպես պիտի աղոթեր ժողովուրդը կամ ինչպես պիտի աղոթեին առաքյալները կամ աշակերտները։ Երկու բան ասում Հիսուսը, որ պիտի ճանեն, գեղձավոր աղոթ պիտի ճանեն եւ պիտի հեթանոսներ նման աղոթ ճանեն, արագ անցնեմ եւ կանցնեմ այս թեմային։ Գեղձավորներ նրանք են, ովքեր որ հրապարակներում, տաճարներում կանգնած բարձր աղոթք են անում, որ լսելի լինի մարդկանց։ Հիսուսն ասում է, ես ձեզ ասում եմ, որ նրանք իրանց վարձքն առել են, ումից են առել, մարդկանցից, որովհետև իրանց ուշադրությունը նայել, որ մարդկանց գրավեն իրանց լավ խոսքերով կամ երկար աղոթքներով։ Հեթանոս մարդիկ նրանք են, ովքեր որ չեն ճանաչում Քրիստոսին եւ Աստծո հոգին չունեն, որ երկար աղոթք են անում, մտածում են իրանց երկար աղոթք անելով հասանելի եւ հասկանալի կլինեն Աստծուն։ Քրիստոսն ասում է, դուք այսպես մի աղոթեք։ Կրոնական ու հեթանոսական աղոթքը Աստծո առաջին ընդունելի չի։ Հիսուսը խոսեց նրանց հետ ու ասեց 6:9 ասում է, ուրեմն դուք այսպես աղոթք արեք։ Խոսելու եմ շատ ծանոթ թեմայի մասին, որ ամեն օր ասեմ չեք լսի, բայց կլսեք, որ տներում այդ ամեն ինչը երեխաներին, անգամ մեծերն էլ արտասանում են, բայց միջով արտասանելը պիտի իմանան, որ այս քանչելի աղոթքը, որ Քրիստոսը սովորեցրեց աշակերտներին, խորքային, հիմքային դա աղոթք էր, ոչ միայն աղոթք, այլ հաղորդակցություն Աստծո հետ, որ մենք պիտի ունենանք, ոչ թե որ ժամանակ առ ժամանակ սա մեր տներում ասենք, այլ հասկանանք, ինչ որ Քրիստոսն ուզում էր ասել աշակերտներին եւ որ նրանք պիտի իմանային դա։ Ուկասի մեջ առաքյալները մոտեցան Քրիստոսին ու ասեցին, որ մեզ աղոթել սովորեցրու, ինչի որտեղ լսել էին, որ Հովհանես Մկրտիչը աղոթել է սովորեցնում իր աշակերտներին, եւ նրանք էլ չէին ուզում հետ մնային։ Եվ Հիսուսը չասեց, ես կսովորացնեմ Հովհանեսի աղոթքը, ասեց, բայց դու այսպես աղոթք արեք։ Հայր մեր, որ երկնքում ես, մեր երկնավոր հայր, որ դու երկնքում ես։ Առաքյալների կենտրոնացումը Հիսուսը ուղում էր երկնքում բնակվող Աստծո վրա, որ նա հայր է նաև։ Ես սա չեմ խոսում նրա մասին, որ Աստծուն անում ենք կպցուն որպես հայ, որպեսզի կարողանանք մտերմիկ հաղորդակցություն ունենանք նրա հետ, այլ Աստված ինքն էլ ուզում էր, որ իրեն պաշտողները
իրեն կոչեն նաև հայր։ Հայր ասելով դա խոսում է մայրության մասին։ Մովսեսի ժամանակներում չենք լսի ու չենք տեսնի, որ Աստծուն հայր կոչեին, նրանք Աստված էին կանչում։ Եվ բազմագութ Աստված եւ բազմաբողորմ Աստված էին կանչում նրան։ Եվ Քրիստոսն էլ, որ եկավ այս ժամանակների մեջ, սովորեցնում էր հրեաներին, եւ հրեաների համար դա սա արտասովոր ինչ որ բան է, որ Աստծուն որ մեկ ասի հայր։ Բայց Քրիստոս այդ ճեղքումը բերեց հրեաների մեջ եւ իրեն պաշտող մարդկանց մեջ, երբ որ կկանգնեք իրա առաջ, դուք Աստծուն հայր կոչեք։ Նա Սուրբ Աստված է, նա հայրա, որ հոգում է ամեն մեկիս կարիքները, նա երկնքում է, բայց հայրա։ Աստված, երբ որ ասում են Աստված, Մովսեսի ժամանակներում նրանք միայն Մովսեսին էին վստահում, որ մոտենար Աստծուն։ Ես հիշում եք, որ Սինա լեռան վրա երկինքը իջել էր, երկրի վրա կարծես կրակով վառվում էր, լեռը նրանք վախեցան մոտենալ Աստծուն, ինչ համար, որովհետև տեսան իրանց մեղքերը եւ տեսան Աստծո զորությունը, ահեղ փառքը, վախեցան մոտենալ Աստծուն, եւ ասին Մովսես, դու գնա։ Եվ այսօր էլ Հիսուսը գալիս է, եկել էր եւ առաքյալներին սովորացնում էր։ Այն նույն Աստվածն է, ինչը որ կար Մովսեսի ժամանակներում։ Երբ որ Աստված ենք կանչում, եթե մենք տեսնում ենք մեր սխալները, մենք վախենում ենք մոտենալ նրան, որովհետեւ մտածում ենք Աստված դատապարտող է, Աստված բարգացող է, Աստված դատող է, այո, Աստված դատող է, բայց նաեւ հայր է, նաեւ ծածկող է, ամեն։ Ամեն։ Այս միտքն էր ուզում, որ ընկալեին աշակերտները։ Եվ այսօր էլ, երբ որ մոտենում ենք Աստծուն, սա հաղորդակցություն Աստծո հետ։ Ասածից բուն իմաստը սա է, որ եթե մենք անգիր անենք, սա օփուտ չի ունենալու։ Եթե հիվանդի վրա աղոթենք, եթե նա մահամերձը օփուտ չի ունենալու։ Քնելուց առաջ կամ քնելուց հետո աղոթենք, օփուտ չի ունենալու, եթե չհասկանանք սրա բուն էությունը, որ Հիսուսն ինչ էր ուզում ասել. Ես պիտի կանչեմ իմ Աստծուն հայր, որ երկնքում ես, նայ, որ իմ կյանքի մեջ ես։ Հայր բառն իր մեջ ունի քաղցրություն, Աստված նաև քաղց է, Աստված ողորմած ու բարի է։ Եվ տեսնում եմ մեր բաց թողումները, իրավունքերը չի հավաքում եւ չի դատում մեզ, նա հայրաբար մեզ խրատում եւ ճիշտ ուղու վրա դնում, ամեն։ Հեղափոխական մոտեցում էր Քրիստոսի առաջարկը, որ ասես, դուք այսպես աղոթեք։ Բոլորն ասում են, աղոթում են, բայց դուք պիտի տարբերվեք ձեր մոտեցումներով։ Եթանոսական աղոթ կա եւ կրոնական ու կեղծ աղոթքներ կա։ Հովանեսի աշակերտների աղոթ կա, բայց սա ավելին է, քան որ մնացածը, որ աղոթում են։ Շատ կարեւոր է, որ մեր կենտրոնացումը լինի երկնավորի վրա։ Եվ ոչ թե այն օրհնությունները, որ Աստված ժամանակ առ ժամանակ տալիս է, այլ կենտրոնանանք նրա վրա, որտեղից որ գալիս է, որտեղից որ գալիս են այդ օրհնություններն, ամեն երկնավոր հորից է այդ ամեն ինչը գալիս։ Քրիստոսն էլ ասում է, ամեն բանից առաջ, որ աղոթ կանեք, մտիր քո ծածուկ սենյակը, որովհետև ծածուկ տեղը տեսնում Աստված աղոթում է, եւ հետո որ այն ինչ որ խնդիրներ, կարիքներ, որ դու ունես, ինքը լրացնում է։ Սա է Հայր Աստծո սիրտը, որ անկամ որ կփորձենք կաղոթենք, կմտածենք դրա մասին, ինքը լրացնում է։ Ասացինք, որ Աստված որպես հայր, ինչ անում հայրը մեզ համար։ Մեր Աստված, որ ամենակարող է, հոգ է տանում ընտանիքի համար։ Սա մի ընտանիք է, որ նա հոգ է տանում, եւ որպես Աստված նա հոգատար հայրա մե իր եկեղեցու համար։ Հայրը միշտ բարին է մտածում մեզ համար։ Ինչքան էլ որ այս խոսքը, որ ասում եմ, չի նշանակում, որ ես պիտի չափերն անցնեմ։ Ինչքան էլ որ մենք մի քիչ ակտիվություն ցուցաբերենք հոգևոր դաշտի մեջ, աջ ու ձախ ես կողմ ենք կողմ գնանք, բայց նա մեզ համար միշտ բարին է մտածում եւ ուզում է, որ մենք մեզ ճիշտ ուղու վրա դնի։ Նա բարի Աստված է, ամեն։ Նա դատող Աստված է, նա բարի Աստված է։ Հայրը մեր բացը լրացնում է։ Մեր Աստված մեր բացը լրացնում է, մեր պատկերացրած Աստվածը, որ ամենակարող է բացի հանդիմանելուց, նա մեր բացերը լրացնում է։ Հայրը չի թողնի, որ գողանա քո բաժինը։ Աստված չի թողնի, որ քո բաժինը գողանա, ամեն։ Աստված այսպիսի հայրա, որ իմ ու քո տեղաշարժը չի սահմանափակի երկրի վրա։ Ես ես պատկերացումով պիտի գամ Աստծո առաջ, Աստված որպես իմ համար հայր, որ նա հոգում է իմ բոլոր կարիքները երկրի վրա։ Եվ չի թողի կարողավոր ինձ։ Դավիթն ասում է, ես երեխա էի, ուշադիր լինենք այս խոսքերի վրա, ասում է, ես երեխա էի, եւ ծերացա, հասակ առաջ տեսա, որ տիրոջ ծառան
եւ նրա զավակը հաց ու մի։ Այսինքն Աստված գիտի կերակրել իր ծառաները։ Ամեն։ Կերակրածանքը իր ձեռքերի մեջ է։ Ես ես հասկացողությունով պիտի մոտենամ Աստծուն, ամեն։ Աստված տվել է եւ Սուրբ Հոգին դրել է մեր ներսում, որ մենք այսպես մոտենանք նրան։ Նոր ձև չեմ առաջարկում, խոսքը ինչ որ ասում է, այդպես էլ կա։ Ուղղակի պիտի հասկանանք, որ Քրիստոսն ինչ էր ուզում ասել այս աղոթքը սովորեցնելով։ Եթե հիշում եք Հովանես Ավետարանի մեջ 17 գլխի մեջ աղոթք կար նորից։ Սա կա տերունական ընթրիք, բայց սա չի կոչվում նաև տերունիոջ սեփական աղոթքը, որ ասենք, որ նա ամեն ժամանակ աղոթում էր այս աղոթքը։ Եվ ուղղակի նա ուզում էր սովորեցնել աշակերտներին, թե ինչպիսի մոտեցում պիտի ունենան, երբ որ կանգնում են Աստծո առաջ, եւ նրանց կենտրոնացումը լինի որպես Աստված նրանց հայրը։ Ասված որ չի սահմանափակվում որդու տեղաշարժը, սա շատ հրաշալի է։ Եթե դու ուզում ես Աստծո կամքի մեջ քայլ անես, շարժվես, գործես, ծառայես, նա երբեք ու երբեք քո տեղաշարժը չի սահմանափակելու։ Նա քեզ ոգևորելու է, նա քեզ առաջնորդելու է իր կամքի համեմատ քայլեր անելու։ Եթե կամքից է մի փոքր կշեղվենք, նա սիրով մեզ ուղղելու ճիշտ ուղու վրա դնի։ Եթե մարդիկ էլ կփորձեն իմ ու քո տեղաշարժը դադարեցնել, մեր Աստված երկնավոր հայրը ինքը միջամտելու է ամեն ժամանակ։ Ամեն։ Երկիրը, իրավիճակը կամ քաղաքական իրավիճակներն Աստծո շարժը երկրի վրա երբեք ու երբեք չեն կարողացել դադարեցնել։ Մենք դիտենք առաջի դարվա ժամանակվանից եւ միջև այսօր Աստծո շարժը չի դադարել երկրի վրա։ Եվ այսօր մեր կյանքի մեջ Աստծո շարժը չի դադարն, ամեն, որպես հայրն ամեն առաջնորդում եւ քաջալերում է, որ անենք այն, ինչ որ իր սրտի մեջ է։ Աստ խոսեց, որ նա չի թողի, որ գողացվի քեզանից։ Հայրը պաշտպանում է, իր ընտանիքի համար հոգ է տանում։ Որ գրքի մեջ քաղցրություն ու սեր կա, Քրիստոսն ասում է, «Այսպիսի Աստված ունենք, որ վախը խորելով պիտի չմոտենանք նրան, Աստուն ասենք, դու ամենակարող Աստված ես, զորավոր ես, որ մեղքերը տեսնում, դատում ես, քննում ես, սրտեր խորքեր տեսնում ես, բայց դու նաև հայր ես, այդ ամեն ինչը տեսնելով դու ծածկում ես, եւ մեզ ճիշտ ուղու վրա ես դնում, ամեն»։ Ինչպես Աբրահամը չթողեց, որ Զոհը գողացվեր, որտեղ Աստուն էր պատկանում, նաև ինչ որ մենն է Աստուն է պատկանում։ Եվ մենք էլ պիտի չթողնենք, որ գողացվի մեզանից ինչ որ Աստուն է պատկանում։ Մի բան մեկընդմիշտ իմանանք։ Հայրը կարգելի, որ ինձ ու քեզանից բան գողացվի, բայց մենք էլ պիտի մեր ճիշտ տեղում լինենք, որ պահպանենք ինչ որ տրված է Աստծուց։ Երկրորդը Քրիստոսը, որ ասում է, երբ որ կանգնես Աստծո առաջ աղոթք անելու, ասում է Սուրբ լինի քո անունը։ Աստծո անունը Սուրբ անունն է, ամեն։ Նա Սուրբ է, կատարյալ Սուրբ է, մաքուր է, անարատ է։ Երկնքում, որ պաշտում է նրան, անդադ ասում են Սուրբ է, Սուրբ է, Սուրբ է մեր զորած Տեր Աստված է։ Նա հետաքրքիր Աստված է։ Կա ժամանակներ, որ վերջանում է, բայց Աստված չի վերջանում։ Եթե սկիզբ ունենար եւ վերջ ունենար Աստված, իր հետաքրքրությունը կորցներ, բայց մեր Աստված հետաքրքիր Աստված է, մեր կյանքն է լեցնում է իր հետաքրքրությունով։ Ամեն։ Սուրբ լինի քո անունը։ Մեր Աստծո անունը Սուրբ է եւ ինքն էլ ուզում է, որ իրեն պաշտողները Սուրբ եւ անարատ լինեն երկրի վրա։ Ամեն։ Հոր սրբության հետ հաղորդակցվելով իր որդիները սրբացվում եւ մաքրվում եւ առանձնացվում են այս երկրի վրա։ Հիսուսն ասում է, երբ որ մոտենաս, ասա Հայր Աստված իմ, դու հայրն ես իմ, քո անունը Սուրբ է, ես ընդունում եմ քո սրբությունը իմ կյանքի մեջ, քո մաքրությունը ընդունում եմ իմ կյանքի մեջ։ Ամեն։ Եթե որ մարդ կանգնում Աստծո առաջ որպես կարելի ասել նորադարձ, ընդունելով Սուրբ Հոգին իր կյանքի մեջ, վերստին ծնվում է, նա սրբացվում է։ Եվ անընդհատ շփվելով այս աշխարհի թող ու բողի միջով անցնելով, երբ որ ինչ որ բաներ մեր վրա կան կպնում են, Աստծո առաջ գալով Աստծո սրբության հետ, հոր սրբության հետ հաղորդակցվելով, մենք ունենում ենք նույն այդ սրբությունը, մաքրվում ենք։ Դրա համար ինչքան լավ է, որ մեր հաղորդակցությունը, այդ հիմքային հաղորդակցությունը միշտ լինի, որ մենք իմանանք Հայրը ինչպիսին է, եւ որ նա Սուրբ է, մենք էլ սրբանում ենք նրա սրբությանը հպվելով։ Ամեն։ Մենք այսօր սրբվեցինք երկրպագության մեջ, թող այդ ամեն ինչը կրկնվող բնույթ ունենա մեր կյանքում։
Ինչ որ մի առիթով Եղեգնաձորում մեր տանը երեխա բերեցին, Տաթևը պիտի աշխատեր այդ երեխայի հետ, առաջարկեցին, որ իրան աղոտ կարվեր, որտեղ խնդիրներ ուներ այդ երեխան։ Ծնողը ասեց, ես հայրմեր աղոտքն եմ ամեն անգամ արտասանում, այսինքն շատ լավորում ես, չենք աղոթի քո համար։ Երբ որ գնաց ու միտք եկավ իր մոտ, որ պատկերացրեք, հիվանդը գնում է բժշկի մոտ ու դեղատոմս է գրում, ասում է, գիտես, քո խնդիրների համար այս դեղը դու պիտի օգտագործես։ Այս հիվանդը ուրախ ուրախ գնում է տուն, ամեն օր արթնանում, դեղերը կարդում, ցանկը եւ ուրախ ուրախ ասում ես, ի՞նչ լավ թանկանոց դեղերը նշանակեն, ու ցանում դնում է մի կողմ։ Հայր մեր աղոթքը նման է սրան։ Արտասանելով, կրկնելով բառերը ոչ մի օգուտ չի ունենա իմ ու քո կյանքի մեջ, բայց երբ որ կարդում ու հասկանում, թե Հիսուսն ինչ էր ուզում ասել իրականում հոգու մեջ, դա պայթուն է բերում մեր կյանքի մեջ, այլ դա է մեր համար օգուտ բերելու։ Ամեն, սա դեղատոմս է, կարդում եմ և հոգով հասկանում ու իմ համար գործածում եմ, որ Աստված նաև Սուրբ Աստված է, ընդունում է մեզ որպես մաքրված ու սրբված որդիներ իր առաջին։ Կարելի ասել, սա դավանանք է, և մենք հրճակում ենք Աստծո հոր սրբությունը երկրի վրա և մեր կյանքի մեջ, ամեն։ Դա սա դավանանք է, որ մենք հրճակում ենք հոր սրբությունը մեր կյանքի մեջ, ամեն։ Մատթեոս Ավետարանը 6-րդ գլխի մեջ 8 անգամ խոսվում է հոր մասին, և ամբողջ Մատթեոս Ավետարանի մեջ խոսվում է 17 անգամ հայր Աստծո մասին, որ Աստված որպես հայր, այսինքն Քրիստոս մտահոգված էր, որ ժողովուրդ իրան մոտեցողները Աստծուն որպես հայր ճանաչեին, ինչ որ մի փոփոխություն կար նրանց կյանքի մեջ, և Մատթեոսն էլ ընդգծել էր այս ամեն ինչը, որ ժողովրդին ներկայացներ, ամեն։ Աստված, որ գրված է, որ այնքան սիրեց աշխարհը, որդին էլ հնազանդվեց և սիրեց, և որդին էլ հնազանդվեց ու սիրեց, ես ամեն ինչի մեջ կա հորսերը և որդուսերը, ոչ միայն հայրը Աստված սիրեց աշխարհը, այլ որդին էլ հնազանդվեց, այդ սիրո մեջ մտավ և սիրեց աշխարհը, և իրա ինչ արեց, իրա անձը դրեց։ Առակ ասեմ, Եփեսացիների մեջ իրական սիրո դրսևորումը, որն է 5-րդ գլխի մեջ, եթե կարդացել եք, օրինակ է բերում Քրիստոսի, եկեղեցին Քրիստոսի հետ կապված, ամուսինը կնոջ հետ կապված է, որ ասում է, ինչպես պիտի ամուսինները սիրեն իրենց կանաց, ինչպես Քրիստոսը սիրեց եկեղեցուն, և իր անձը մատնեց եկեղեցու համար։ Այս սա է իրական սերը, և հայրը այդ սերն ունի մեր հանդեպ, և մենք էլ այդ սերը պիտի փոխադարձ լինի Քրիստոսի հանդեպ, Աստծո հանդեպ, ամեն։ Ասում է, ինչպես որ եկեղեցուն Քրիստոսը սիրեց և իր անձը մատնեց, սա իրական սիրո դրսևորումն է, սա գործնական քայլ էր, որ Քրիստոսն արեց, ամեն։ Եվ նպատակը, որ ասում է, որ անարատ կանգնեցնի եկեղեցուն իր առաջ, սուրբ, մաքուր, առանց արատի, նպատակը որն է, որ երկրի վրա իր եկեղեցին սուրբ ու մաքուր լինի, որպեսի փառավորվի հոր անունը, որ երկնքում է, ամեն։ Սա է իրական սիրո դրսևորումը, ասում է, ոչ ոք իր անձը չի ատի, այլ սնուցանում հոգ է տանում իր համար, այսպիսին է Քրիստոսը, որ եկեղեցու համար հոգ է տանում, սնուցանում է, պահպանում է, ցուրտ ժամանակ ծածկում է, ամեն, ամեն, բաց ժամանակներում բաց թողված պահերը մեր լրացնում է, հայրն այսպիսին է, չի դատապարտում, հանդիմանում է սիրով, խրատում է սիրով, նա ամեն մեկիս կերակրում է, տան հայրն այդպիսին է, և մեր հայրը, որ Քրիստոսն է, որ մեր Աստվածն է, նույն ձևի հոգատար Աստված է ինքը, հոգատար հայրը, մեզ կերակրում, մեզ սնուցանում, մեզ հագցնում է, մեզ օրհնել է երկրի վրա, նպատակը, որ մենք անարատ լինենք երկրի վրա, որ ինքը փառավորվի, և իր սուրբ անունը հրճակվի այս երկրի վրա, նա սուրբ է, և պիտի մենք էլ կարողանանք իր սրբությունը հրճակենք։ Առաջի Պետրոս 1:15-16-ն ասում է, ձեզ կանչող սուրբի պես դուք էլ սուրբ եղեք ձեր բոլոր վարքերով։ Սա խոսում է ամեն ինչի մասին, մեր նիստուկացով, մեր խոսելաձևով, մեր հայացքով, մեր զգացմունքներով, մեր ամբողջ էությունով, մեր քայլվածքով, մեր գործերի մեջ մենք պիտի սուրբ ու մաքուր լինենք, մեր շարժառիթներով, մեր նայվածքով, ամեն ինչ մեր վարքով պիտի սուրբ լինենք, որտեղ ասում է, գրված է, դուք
Սուրբ եղեք, որտեղ նա ձեզ որ կանչում է ինքը Սուրբ։ Ամեն։ Ամեն։ Մեր հայրը Սուրբ Աստված է։ Եվ շարունակելով Քրիստոսն ասում է՝ լինի քո կամքը երկնքում եւ երկրի վրա։ Սա շատ հրաշալի հրճակում է, որ Քրիստոս սովորեցնում էր առաքյալներին, աշակերտներին եւ բազում ժողովուրդներին, որ հավաքված են այնտեղ կրոնավորներ եւ փարիսեցիներն ու քահանաները լսում են, ինչ որ Քրիստոս սովորացնում էր իր ժողովրդին։ Երկնքում գիտենք, որ կատարյալ Աստծո կամքը 1000%-ից ավելն այնտեղ կատարվում ու երկրպագվում Աստծո կամքը, եւ փառավորված է նրա անունը, նա հայրն է նաեւ երկնքում եւ նաեւ երկրի վրա, նա Սուրբ է նաեւ երկնքում եւ երկրի վրա։ Մեր կյանքի մեջ սրբությունը տարածողներն ովքեր են աշխարհի մարդիկ, ովքեր չունեն Սուրբ Հոգին, իհարկե ոչ նրանք, ովքեր ունեն Սուրբ Հոգին, Աստծո սրբությունը տարածողները մենք ենք, ովքեր որ վերստին ծնված ենք, եւ պիտի հոր սրբությունը իմ ու քո միջոցով երևա երկրի վրա։ Բնական Աստված ամենակարող է, նա կարող է մեկ վայրկյանում իր փառքը, իր լիությունը, իր սրբությունը բերի, բայց չէ որ մենք իր որդիներն ենք, նա քայլում է մեր միջով, եւ մեր միջով պիտի Աստված սրբացվի երկրի վրա։ Ամեն։ Ամեն։ Եվ մեր միջոցով պիտի փառավորվի նա։ Եվ երկրորդը, որ ասում ենք, խոսեցինք, լինի քո կամքը երկրի վրա։ Լինի քո կամքը, լինի քո թագավորությունը։ Երկրի վրա այդքան էլ Աստծո կամքը կատարյալ չի։ Եկեղեցին կատարում Աստծո կամքը, մենք դա գիտենք։ Բայց ես ու դու որպես անհատներ պիտի մի հատ վերանայենք մեր կյանքը։ Ես ու դու, որ ասում ենք ամբողջ գլոբալ Քրիստոսի եկեղեցու անդամներից վերցնենք, մենք կատարում ենք Աստծո կամքը կատարյալապես երկրի վրա, բնականա որ պիտի վերապահումներով մոտենանք մի քիչ մեզ, եւ Աստված էլ հասկանում է, որ մենք մարդ ենք, ժամանակ առ ժամանակ մենք շեղվում ենք այդ ճանապարհից, եւ կարիք կա, որ մեզ Աստված եւ Սուրբ Հոգին դնի կամքի մեջ, ճիշտ առաջնորդության մեջ։ Մի քիչ առաջ գնացինք, մի տող առաջ գնացինք։ Հաջորդ կետը դա էր գա քո թագավորությունը երկրի վրա։ Մեր Աստված հայրը երկրի վրա, մեր հոր անունը Սուրբ է, անարատ է, կատարյալ է, եւ նա թագավոր է։ Եվ իր թագավորության ծառաներն ովքեր են, որդիներն ովքեր են, պալատում եղողները, ես ու դու եմ եկեղեցինա։ Ինչ պիտի անի եկեղեցին երկրի վրա։ Նրա թագավորությունը պիտի տարածի, նրա փառքը պիտի տարածի երկրի վրա։ Երբ որ նրանք լսում են Քրիստոսից այս խոսքերը, նրանք լավ են հասկանում, թե Քրիստոսն ինչ ասում։ Աստված թագավոր է, եւ իրանք պարտավոր էին Քրիստոսի թագավորությունը երկրի վրա սահմաններից դուրս տարածեին։ Երբ որ Սուրբ Հոգին եկավ երկրի վրա, նույնն է Քրիստոսն ասեց, որ սահմաններից դուրս պիտի գա այն, ինչ որ խոսվել էր ժամանակին։ Ամեն։ Ես ու դու, մեր շարժը սահմանափակված չի։ Ամեն մեկի հետ յուր հատուկ գործ ունի Քրիստոսը, եւ մեզ մղում անելու են, ինչ որ ինքնա ուզում իր կամքի համեմատ։ Աստված թագավոր է, եւ թագավորի որդիներն ենք մենք, եւ պիտի մեր թագավորին թագավորավայել կերպով, արժանավայել կերպով նրան գոհություն մատուցանենք, երկրպագություն մատուցանենք։ Նա երկնքում թագավոր է, եւ Քրիստոսը, որ ասում էր՝ «Գա քո արքայությունը, գա քո թագավորությունը», դեռ ամբողջապես չէր իջել երկրի վրա Աստծո թագավորությունը։ Մի բան մենք պիտի իմանանք, որ պիտի գա մի ժամանակ, որ կատարյալապես պիտի լինի Քրիստոսի հոր թագավորությունը երկրի վրա։ Եվ գիտենք մի բան, որ Քրիստոսը կարծես սա ասելով հեռանկար էր ցույց տալի, տեսիլք ուներ իր մեջ, որ գալու է այդ օրը, որ ամբողջովին լինելու է հոր թագավորությունը։ Ինչպես երկնքում, այնպես էլ երկրի վրա։ Ամեն հազարամյայ ժամանակ Քրիստոսի ամբողջ թագավորությունը փառքը լինելու է երկրի վրա, բայց հոգևոր առումով արդեն կար Քրիստոսի թագավորությունը նրանց կյանքի մեջ, նրանց սրտի մեջ, եւ մեր կյանքի մեջ է կա այդ Աստծո թագավորությունը։ Պիտի մենք հրճակենք մեր կյանքի բոլոր իրավիճակների մեջ, ասում ենք թագավոր, խոսում ենք, որ ամեն ինչ կա նրա այդ անվան տակ, նա Տերն է, նա իշխում է մեր կյանքի մեջ։ Ես Աստծուն մոտենալով պիտի իմանամ, որ նա թագավորում է իմ կյանքի բոլոր իրավիճակների վրա։ Այն ծառայությունների մեջ, որ դու անում ես, թագավորին համար ենք ծառայում, ամեն, եւ թագավորին վայել կերպով պիտի ծառայությունը մատուցանենք։ Այսպիսի Աստված ունենք մենք, որ նա հայրը,
որ նա անունը Սուրբ է, նա Թագավոր է, եւ այս Թագավորի կամքը պիտի հրճակվի երկրի վրա։ Եվ հաջորդ կետը, որ Հիսուսն ասում է, թող լինի քո կամքը երկնքում եւ երկրի վրա։ Երկնքում հեշտակները երկրպագում ու գովաբանում են նրան։ Առաքյալները, որ երկնքում են, կատարվում ամբողջ հոգի նրա կամքը, բայց երկրի վրա սակավա։ Չկա այդքան էլ, որ ինչպես որ երկրի վրա, բայց ես ու դու որպես Աստծո որդիներ, Թագավորի զավակներ, սրբացված ժողովուրդ, պիտի նրա կամքը երկրի վրա ամբողջովին կատարենք։ Ամեն։ Մեր Աստված Սուրբ է, մեր Աստված կատարյալ Աստված է։ Ծանր բան չէր սովորացնում Քրիստոսը ժողովրդին։ Ուղղակի սովորացնում է մի բան, թե ինչպես պիտի մոտենան այն Աստծուն, որ կարողանան Աստծո առաջին ընդունված լինեն եւ հասկանալի լինեն։ Մարդը պիտի գարեն գիտակցության, որ ոչ միայն Աստված Աստված է, այլ ինքը ներող Հայր է։ Եվ գիտենք, որ կետերի մեջ սովորեցնում է, որ ներիր մեր մեղքերն, ինչպես մենք էլ ենք ներում, ովքեր որ մեզ պարտական են։ Այսպիսի մի բան կա, որ ասում են երեխայի կյանքի մեջ մի հատ բաց տեղ կա, մի փոքր ափի չափով, որ միայն պիտի Հայրը լրացնի։ Եթե Հայրը ժամանակին չի լրացնում, դա խնդիր առաջանում տարիների ընթացքում, երբ որ նա հասակ առնում իր կյանքի մեջ, իր երիտասարդական եւ արդեն հասուն հասակի մեջ խնդիր առաջացնում։ Եվ մեր կյանքի մեջ որպես մի փոքրիկ փոս, որ ունենք, Հայրը լրացնում է դա։ Եվ թույլ ենք տալիս, որ Հայրը լրացնի մեր բաստողումները, որ իրականում հետագայում խնդիրներ չունենանք։ Դա ի՞նչ փոս կարա լինի։ Ընդունվածության, մերժվածության ինչ-որ մի տեղ, որ մեր կյանքի մեջ միշտ բաց ենք ունեցել, թույլ ենք տվել, որ թշնամին միշտ խաղա մեր զգացմունքների հետ, բայց թույլ տանք այսօր, որ Սուրբ Հոգին գա, Հայրը իր ափով փակի այդ բացը մեր կյանքի մեջ, որպեսզի հետագայում խնդիրներ չունենանք եւ արգել չհանդիսանա այդ ամեն ինչ Աստծո դաշտի մեջ ծառայելու։ Սաղմոս 143:10 ասում է, սովորեցրու քո կամքը կատարել, Դավիթն ասում, նա թագավոր էր։ Եվ մենք այսօր պիտի հաղորդակցվելով Սուրբ Հոգին, մենք պիտի ասենք Սուրբ Հոգի, սովորեցրու կատարել քո կամքը երկրի վրա, որ կամքը կատարել երկրի վրա։ Եվ մենք գիտենք, որն է հոր կամքը, Ռոմեացիների 12:1-ը, որ ասում է, մի կերպարանվեք այս աշխարհի կերպարանքով, այդ վերափոխվեք ձեր մտքի նորոգությունով, որ դու գիտակցեք, իմանաք, քննեք եւ տեսնեք, թե որն Աստծո կամքը երկրի վրա բարին հաճելին կատարել։ Բարին հաճելին կատարելը կա հոր մեջ, եւ Հայրն ուզում է, որ տեսնի բարին եւ հաճելին ու կատարելը ամբողջովին մեր ներսում։ Աստծո կամքը սա, որ մեր ներսում տեսնի սա եւ մեր ներսից փոխանցվի։ Եվ սա միայն մեր համար չի, ես իմացա Աստծո կամքը իմ համար որնա, ուրախ զվարթ գնամ տուն, իհարկե ոչ, ես գիտակցելով Աստծո կամքը պիտի շարժվեմ նրա կամքի համաձայն, ամեն։ Այդ բարին ու հաճելին կատարելը պիտի մարդիկ էլ տեսնեն։ Բարին ու հաճելին կատարելը պիտի Աստծուց փոխանցված մեր կյանքի մեջ Աստված էլ տեսնի։ Իրականում սա ամբողջովին կա մեր կյանքի մեջ, թե չէ։ Հովհաննես 9:31 գլխի մեջ մի հետաքրքիր դեպք տեղի ունեցա, որ քույրի աչքերը իծնե բացվեց, եւ Հիվանդին երբ որ մոտեցան, նրան շատ էին նեղում։ Հիվանդը մի խոսք ասեց արդեն, որ բժշկված էր 31-ում, ասում է, գիտենք, որ Աստված մեղավորներին չի լսում, եթե մեկը նրա կամքն անում է, Աստվածը լսում է նրա կամք, նրա աղոտքը, նրա ձայնը։ Այս հիվանդ մարդը, որ բժշկված էր, Հիսուսի մասին էր ասում, ով որ իրան բժշկել էր, ասում է, երբ գիտենք, որ Աստված մեղավորներին չի լսում, այն նրանց է լսում, որ դրանց կամքն անում, այսինքն նա ուզում էր ասել, որ այս մարդը, որ ինձի բուժեց, սա Աստծո կամքը կատարող մարդ էր, եւ Աստված էլ նրան լսեց, ամեն։ Եվ թող Աստծո անունը փառավորվի ողջ երկնքում եւ ողջ երկրի վրա, ամեն։ Հաջորդը, որ ասում է, մեր ամենօրյա հացը տուր մեզ այսօր, հրաշալի խոսքա, չէ, հրաշալի աղոթքա, որ մենք ասում ենք, Տեր, մեր ամենօրյա հացը տուր։ Ինչ ենք մտածում, եթե չաղոթենք այս աղոթքը, նա մեզ չի տալու այս մեր ամենօրվա հացը։ Ամենօրվա հացը մեր համար Աստծո կողմից դա պարգև է, որ տրված է մեզ։
Մենք շնորհակալ ենք Աստծուց, որ մեր ամենօրվա հացն ու ջուրը տալիս է երկրի վրա։ Ամեն։ Ամեն։ Աղոթենք, թե չաղոթենք, ինքը տալիս է, ինքը ողորմած Աստվածը։ Ամեն։ Պատկերացրեք, որ աղոթենք, որ նոր տարի ինչ տեղի կունենար մեզ հետ։ Բնական է, որ նա միջև մեր աղոթելն է նա տալիս։ Այն մեր համար, մեր հացի համար էլ հոգում է։ Այս տեսակի Աստված է։ Աշակերտները հասկացան, որ իրանց հացի համար իրանց հայրն է հոգում, որովհետև Քրիստոսը նրանց մի հատ մարտարավեր նետել, թող քո ամբողջ տունդ, արդ, զոնքաչ, քույր, երկար, ամեն ինչ թող, որի իմ հետևից։ Եվ նրանց համար պիտի ինչ-որ մի, եթե չմտածեն, թե հետագայում ինչ պիտի լինի, ինչպես պիտի ուտեն, ինչպես պիտի ապրեն, սովորական մարդը մտածում է, բայց այս ամեն ինչի մեջ հասկանում են մարդիկ, նրան մոտեցողները, որ նրանց կարիքը հոգացողը այն հայրն է, որի հետևից նրանք գնում են, ամեն։ Եվ հրճակենք մեր կյանքի մեջ Աստծո կամքը, Աստծո բարությունը, Աստծո քաղցրությունը եւ Աստծո մեծությունը։ Եկեղեցին կանչված է սրա համար Աստծո կամքը երկրի վրա կատարելու։ Ներիր մեր հանցանքներն ինչպես մենք ենք ներում, ովքեր որ մեզ պարտական են։ Քրիստոսը կենտրոնացնում էր մարդկանց կյանքի մեջ ներողամտության վրա ուշադրություն դարձնել։ Այն մարդը, որ ներողամտության հետ կապված խնդիր ունի, հոգևոր հիվանդ է։ Իրաներսն ամբողջովին հիվանդությունով պատված է։ Եվ նրա մարմնի վրա էլ ասաղն է դառնում, ով որ ներում ունի իր կյանքի մեջ իրաներսն ուրախությունով լեցված է։ Որովհետև ասում են ներիր 6:14-15-ն ասում է, որովհետև դու ներված ես։ Նրանք Քրիստոսն ուզում էր հասկացնել, դուք ներված եք, որովհետև դուք էլ պիտի ներվեք։ Ամեն։ Եթե ներում կա մեր կյանքի մեջ, մեր կյանքի մեջ կա ուրախություն, կա խանդավառություն, տրտմությունը կորումը, ներումը գալիս է սիրելուց, ընդունելուց, հոգատարությունից։ Եթե սիրում ես, ներելու ես, անկախ ամեն ինչից։ Ներումը դժվար է, բայց ներումը գալիս է երկնքից, Սուրբ Հորից, երկրի վրա փոխանցվելով մեզ, եւ մեզանից դուրս է գալիս այդ ներումը մարդկանց կյանքի մեջ։ Եթե խնդիր ու դժվարություն կա մարդկանց կյանքում, Սուրբ Հոգին միջամտում է։ Սուրբ Հոգին կարա միայն մարդուն մղի, որ Աստվածային ներումն արձակվի իմ ու քո կյանքից, որպեսզի երկուսի մեջտեղում այդ ամեն ինչ պատերը քանդվի, ամեն։ Սրա համար, որ ես գալիս եմ Աստծո առաջ, ես պիտի գիտակցեմ, որ ես ներված եմ, ես էլ պիտի ներեմ։ Ամեն։ Ինձ ինչ է ներվել, որ ես չեմ կարողանում մի փոքր բան ներեմ, ես պիտի գիտակցեմ, որ աններելի էի, բայց Քրիստոսի արյունով, Քրիստոսի վերքերով այդ ամեն ինչ ինձանից վերցվեց։ Ես պիտի գիտակցությանը գամ սրան, որ ես հասկանամ, որ եթե իմ համար արվեց, ես էլ նույնը պիտի անեմ։ Եթե իմ համար անձ դրվեց, մեկը մահացավ, ես էլ պիտի իմ անձը դնեմ դիմացինի համար։ Սա գալիս է սիրելուց, աստվածային սեր ունենալուց։ Մարդկային սիրո մասին չեմ խոսում, եւ մարդկային ներողամտության մասին չեմ խոսում, որ այստեղ ներում ենք, դուրս ենք գալիս, հետևից խոսում ենք, կամ ինչեր ասես, որ մեր ներսում չենք մտածում, բայց Քրիստոսը կենտրոնանում էր ներողամտության վրա, որ ես պիտի այդ ներումը իմ կյանքից արձակել։ Ներել ինչ է նշանակում, այսինքն չեմ հիշում այն ամենը, ինչ որ իմ հանդեպ արվեց։ Պատկերացրու, որ Աստված ամեն անգամ հիշեր մեր սխալներ, նոր կհասներ, որ ամեն անգամ հասկացներ մեր խնդիրները, մեր անցյալի վերքերը միշտ կպներ, բայց Քրիստոսը, բայց Աստված, երբ որ ներեց, նա մոռացավ։ Հալելույա։ Արևելքը միշտ սիրում է մեզ խոսքն ասել, որքան հեռու է արևմուտքից, այդքան հեռացրեց, ասում է, նա գցեց իր թիկունքի ետևը եւ չհիշեց մեր հանցանքները, այսինքն ամեն անգամ չի հիշում, նա գիտի մենք ինչ ենք արել, բայց մոռացել է։ Եթե սիրում ես, կներես։ Ամեն։ Ներող մարդու հոգին ասեցին միշտ առողջ է, եւ մի բանալի կա, ուզում ենք երկար ապրել, սիրենք ու ներենք, որովհետեւ այս երկուսը անդառնում է մեր ֆիզիկականի եւ հոգեվոր կյանքի մեջ։ Երկար ապրենք եւ թող Աստված փառավորվի։ Ամեն։ Ամեն։ Չներող մարդը հակառակվում է Ավետարանին եւ Քրիստոսին։ Այն մարդը, որ ասում է, ես չեմ կարողանում, ես չունեմ էներգիա, իրականում չունես, բայց կա մի բան, որ քեզ կոգնի ներելու եւ արձակելու։ Քրիստոսն ասեց, այն ինչ որ ես արեցի, սա հզոր խոսք է, նույնը դուք կարող եք անել երկրի վրա,
նա չասեց երկնքում, երկրի վրա նշաններ, հրաշքներ, զորություններ, մեռելների հարություններ, որ կանեք, այո, մենք կարող ենք անել Աստծո շնորհքով, բայց Քրիստոսն ասեց, ես սիրել եմ, ես ներել եմ, նույն բանն է դուք երկրի վրա պիտի կառուցանաք անել։ Ամեն։ Սա հավասարազոր է նրան, որ դու մեռել կհարուցանես։ Առաքյալն ասում է, ինչ օգուտ է, թե դու սեր չունենաս, քո ամբողջ ներսում պարգևները գործի, եւ ներում չունենաս, կողքից դնենք ներումը։ Ուզում ես մեռել հարուցանի օգուտ չի ունենա, եթե սերը չի գործում մարդու կյանքի մեջ, ամեն։ Ամեն։ Սուրբ հորից է գալիս ներողամտությունը։ Այն ինչ որ կատարվեց երկնքից երկրի վրա, նույնն էլ կատարվում է մեր կյանքի մեջ։ Եվ հաջորդը, որ ասում է, մի տանիր մեզ փորձության մեջ։ Սա մի բան է, որ այլ ասում է, ազատիր մեզ չարից, գոյություն ունի չար, եւ Աստված մեզ ազատում է չարից։ Նրանք հասկանում են, որ Հայր Աստված Հայրը սուրբ է, ունի կամք եւ թակավոր, որ ամեն օրվա կարիքը լրացնում է, եւ եթե կա գոյություն ունի չարը, չարից մեզ ազատում է։ Մեր Հայրը մեզ չարից ազատում է, եկեղեցին։ Նա պահպանում ու պաշտպանում է, բայց սա չի նշանակում, որ մենք պիտի ուրախ զվարթ մարգանք, բայց մենք էլ պիտի մեր ներսի այդ զորությունը գործածենք, որ կարողանանք խոսենք չարի վրա, չար գործերի վրա եւ սատանայի հնարքների վրա, որպեսզի խափանվի, բայց մի բան պիտի իմանանք, որ նա մեզ ազատում է չարից։ Ամեն։ Այս խնդրվածքով դիմում ենք Աստծուն, այսպիսի մի բան կա, որ ասում է, մեզ տոկուն եւ հաստատական դարձնի երկրի վրա, որպեսզի մենք ազատվենք քայքայող եւ գայթակղիչ այն առաջարկներից ու ցանկություններից, որ բարձրանում է, որ կա այս աշխարհի մեջ։ Քայքայիչ եւ գայթակղիչ իրավիճակներից ազատում է, սա համարժեք է նրան, որ ես աղոթում եմ Տեր, ազատիր կամ փրկիր մեզ չարից։ Քրիստոսը սա էր հասկացնում աշակերտներին։ Հակոբոս 1:13-14-ը բացատրումը հստակ, որ ասում Աստված երբեք չի փորձում մարդուն։ Մարդն ինքն է իր ցանկություններից դրդված ընկնում փորձությունների եւ խնդիրների մեջ։ Ամեն։ Եվ ասում է, որ Աստված ընդհանրապես մարդուն չի փորձում։ Ամեն։ Ես ու դու ենք, որ շատ ժամանակներ ընկնում ենք այդ խնդիրների ու դժվարությունների մեջ։ Մեր Հայր, որ երկնքում ես, Սուրբ լինի քո անունը, եւ վերջին տողերը, որ սա էր, որ սովորեցնում էր Քրիստոսը, ասում էր, թող քո անունը փառավորվի, թող քո անունը մեծարվի երկնքում եւ երկրի վրա։ Քոնն է ոչ փառքը, զորությունը երկնքում ու երկրի վրա, եւ սա խոսում է նրա մասին, որ վերջում մենք ունենք գովաբանություն, փառաբանություն ուղված Աստծուն մեր, որը այս բոլոր բաները մեր կյանքի մեջ անում է։ Ամեն։ Եմ ունի մեր Հայրը զորություն ազատելու չարից, ունի մեր Հայրը կարողություն մեր ամենօրվա կարիքները լրացնելու։ Մեր Հայրը ունի զորություն ու կարողություն մեր նեղությունների միջից մեզ բարձրացնելու։ Մեր Հայրը ունի կարողություն մեզ առաջնորդելու ճշմարիտ ուղու վրա։ Ամեն։ Ամեն։ Եսպիսի տեսակ Հայր ունենք մենք։ Ամեն։ Եկեք կանգնենք Աստծո առաջին եւ գովաբանենք։ Մեր սրտի ուրախությունն ու բարապանությունը բարձրացնենք նրան, ասենք, Քոնն է թակավորությունը։ Քոնն է զորությունը։